Հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 517 նոր դեպք, ապաքինվել է ևս 25 մարդ։ Արձանագրվել է մահվան 19 դեպք, պացիենտները եղել են 81 տարեկան կին, 80, 53, 64, 80 տարեկան տղամարդիկ, 50 տարեկան կին, 75 և 58 տարեկան տղամարդիկ, 74 տարեկան կին, 69 տարեկան տղամարդ, 57 տարեկան տղամարդ, 79 տարեկան տղամարդ, 86 տարեկան կին, 63 տարեկան տղամարդ, 69 տարեկան տղամարդ, 60 տարեկան կին, 75 տարեկան տղամարդ և 61 տարեկան կին։ Բոլորն ունեցել են ուղեկցող քրոնիկական հիվանդություններ։ Նախորդ օրը արձանագրվել է մահվան 1 դեպք, երբ պացիենտի մոտ հաստատվել է կորոնավիրուսային վարակ, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Այդպիսի դեպքերի ընդհանուր թիվը 56 է։ Տեղի է ունեցել Հայաստանի Հանրապետությունում կորոնավիրուսի տարածումը կանխարգելող աշխատանքները համակարգող հանձնաժողովի հերթական նիստը, որը հեռավար ռեժիմով վարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը տեղեկատվություն է ներկայացրել կորոնավիրուսային հիվանդության հաստատված դեպքերի վիճակագրության, ապաքինման և մահացության ցուցանիշների, պացիենտների առողջական վիճակի, անախտանիշ դեպքերի մեկուսացման նկատմամբ առողջության առաջնային պահպանման օղակի կողմից իրականացվող վերահսկողական աշխատանքների վերաբերյալ։ Նախարարն անդրադարձել է վարակի տարածման դինամիկային և դրան համահունչ առողջապահական համակարգի կարողությունների ավելացման ուղղությամբ իրականացվող քայլերին։ Ապա վարչապետին զեկուցվել է պարետատան սահմանած կանոնների պահպանման ուղղությամբ ձեռնարկվող վերահսկողական միջոցառումների և դրանց արդյունքում հանրության վարքագծի փոփոխությունների պաշտպանիչ միջոցների կիրառման հետ կապված իրավիճակի մասին։ Անդրադարձ է եղել առանձին վարչական շրջաններում իրականացվող ռեյդերի արդյունավետությանը տեսչական մարմինների և ոստիկանության կանխարգելիչ գործողությունների։ Քննարկվել են առավել ռիսկային ոլորտներում կանխարգելիչ կանոնների պահպանման հետ կապված իրավիճակը, արձանագրված խախտումների դեպքում կիրառվող պատասխանատվության միջոցները։ Նշվել է, որ չնայած սահմանափակումներին երկրում արձանագրվում են զանգվածային միջոցառումների կազմակերպման դեպքեր, որոնք ևս բացասական ազդեցություն են ունենում ընդհանուր համաճարակաբանական իրավիճակի վրա։ Հետագա անելիքների շուրջ ծավալված մտքերի փոխանակության ընթացքում ներկայացվել են մի շարք դիտարկումներ, որոնցում գերակշռ է եղել վերահսկողության միջոցառումների առավելագույն սխստ առաջարկը։ Նիկոլ Փաշինյանը հանձնարարել է վերահսկողություն իրականացնող պետական մարմինների ղեկավարներին ամենօրյա համատեղ գործողություններով խստագույնս վերահսկել կանխարգելիչ կանոնների պահպանումը, զանգվածային տարատեսակ միջոցառումների կազմակերպումը և դրանց ընթացքի ու արդյունքների մասին պարբերաբար զեկուցել իրեն։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի մասնակցությամբ Արտավազդ Վանյանի և Գևորգ Սիմոնյանի ճեպազրույցն է տեղի ունեցել պարետատան նիստից հետո։ Բանախոսներն անդրադարձել են կորոնավիրուսով պայմանավորված իրավիճակին։ Այսօր կեսօրին ես պարետատան նիստ եմ հրավիրել նորից և ընդգծել եմ, որ հակահամաճարակային կանոնները պետք է պահպանվեն և հետևենք մենք հակահամաճարակային կանոններին ամենակոշտ և ամենաչոր ձևով, ըստ էության հաշվի չառնելով ոչ մի փաստարկ, որովհետև այդ վարչական կամ այլ հարկադրանքի միջոցների ենթարկվող մեր քաղաքացիները պետք է նախապես մտածեն այդ իրավիճակի մասին։ Եթե որևէ մեկը սննդամթերք է վաճառում կամ կազմակերպում է սննդամթերքի վաճառք, ուրեմն նախապես պիտի մտածի, որ այդ վաճառքը պետք է կազմակերպի պարետատան սահմանած կանոններով, որպեսզի խուսափի այդ մթերքի վաճառքը հետագայում արգելելու և դրա փչանալու տնտեսական վնասներից և բիզնես ռիսկերից։ Ըստ էության, մենք այսօր կանգնած ենք հետևյալ հանգրվանի առաջ, կամ այն փաստի բերումով, որ կանոնները չեն պաշտպանվում, մենք գնում ենք նորից համատարած արգելափակումների, զուգորդելով դրանք պարետային ժամով և այլն և այդպես շարունակ, երկիրը ենթարկելով նոր տնտեսական և սոցիալական ցնցումների, կամ մենք միասին իրար հետ համագործացված կառավարություն, հասարակական հատված քաղաքացիներ իրար հետ համագործակցելով հսկողության տակ ենք առնում այս իրավիճակը և շատ արագ արձանագրում արդյունքներ։ Սա է մեր ընտրությունը։ Ես ուզում եմ ասել, որ մեզնից յուրաքանչյուրը պետք է դիրքորոշում արտահայտի մեր հետագա անելիքների վերաբերյալ։ Դեռևս գործում էին սահմանափակումները և շփումները բավականին քիչ էին և հնարավորություն կար որոշակի վերահսկելի դարձնել կորոնավիրուսով հիվանդության տարածումը։ Սակայն ինչ վերաբերվում է մայիս ամսվան, ապա նույն մարտ ամսվամատությամբ մենք ունենք 13 անգամ բարձրացում։ Սա բավականին լուրջ աճ է արձանագրվել
որն էլ հենց խոսում է այն մասին, որ մեր մոտ սահմանափակումների վերացումից հետո հստակ գնաց մարդկանց կուտակումներ, մեծ թվով շփումներ եւ որն է վկայում է այսօրվա մեր թվերը։ Այս առումով ես կուզեի հորդորել եւ խնդրել մեր բնակչությանը, որպեսզի պահպանեն մեր կողմից սահմանված կանոնները։ Ուզում եմ ասել, որ բուժաշխատողները արդեն մոտ 3 ամիս է աշխատում են գերլարված եւ ծանր ստրեսային պայմաններում։ Եվ քաղաքացիների կողմից անպատասխանատու վարքի շարունակաբար ցուցաբերումը վերջի վերջո բերելու է բուժաշխատողների հյուծմանը եւ հիասթափեցնելու է նրանց։ Ամբողջացնելով նաեւ ուզում եմ ասել, որ ցավալի է, որ մինչ օրս կան մարդիկ, խմբեր, ովքեր չեն հավատում հիվանդության գոյությանը կամ անլուրջ են վերաբերվում ստեղծված իրավիճակին երկրում։ Մինչդեռ մենք բոլորս բուժաշխատողներս ամեն օր ականատեսն ենք լինում բազմաթիվ մահերի, ողբերգությունների, մահանում են մարդիկ, քաղաքացիներ, ընտանիքներ երբեմն։ Քաղաքաշինության տեխնիկական եւ հրդեհային անվտանգության տեսչական մարմինը համագործակցելով ոստիկանության տարբեր ստորաբաժանումների հետ ուժեղացված վերահսկողություն է իրականացրել Երևանի Շենգավիթ եւ Մալաթիա Սեբաստիա վարչական շրջաններում։ Վարչական շրջաններում տեսչական մարմնի կողմից կատարած վերահսկողության եւ մշտադիտարկումների արդյունքում արձանագրվել է, որ թե ուղևորները, թե վարորդները սկսել են ցուցաբերել անհատական բարձր պատասխանատվություն եւ արաբոյան դիտարկման հսկողության ընթացքում արձանագրվել է խախտումների նվազում։ Այնուամենայնիվ հայտնաբերվել են ընդհանուր բնույթի մի շարք խախտումներ. Միկրոավտոբուսի առջևի նստատեղին միաժամանակ երկու ուղևորի նստեցում, տաքսի ավտոմոբիլներով ուղևորափոխադրում իրականացնողների դեպքում վարորդի կողքին ուղևորի նստեցում։ Նշված խախտումների հիմքով ճանապարհային ոստիկանության կողմից կազմվել են համապատասխան արձանագրություններ։ Պարունակությունը ժողովուրդ, օգտագործեք անպայման։ Մենք այդտեղ բացրեք, որ բոլորին տեսանելի։ Անփորձան Կրթության տեսչական մարմինը համագործակցելով ոստիկանության հետ ուժեղացված վերահսկողություն է իրականացրել Երևանի Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանի նախադպրոցական ուսումնական հաստատություններում։ Տեսչական մարմնի ստուգայցի ընթացքում երկու նախադպրոցական ուսումնական հաստատություններում արձանագրվել են որոշակի խախտումներ եւ թերություններ օգտագործվող սպասքի, ծորակների, ինչպես նաեւ անկողնային պարագաների ախտահանման հետ կապված։ Նախադպրոցական ուսումնական հաստատության տնօրեններին հանձնարարվել է անհապաղ միջոցներ ձեռք առնել տվյալ թերությունները վերացնելու համար։ Տեսչական մարմնի ներկայացուցիչները ստուգայցերի ընթացքում հաստատությունների տնօրեններին տալիս են խորհրդատվություն, ցուցումներ, թե ինչպես պետք է աշխատել ու ինչ պայմաններ ապահովել համավարակի տարածումը կանխելու համար։ Ստուգայցերի վերաբերյալ ամբողջ տեղեկատվությունը տեսչական մարմնի կողմից ներկայացվում է պարետատուն։ Փափուկ խաղալու են հավաքել եք։ Բոլորն միայն ախտանը, նույնիսկ թղթերը պատրաստած է թշնամու։ Արարատի մարզի Գայ համայնքի վարչական տարածքում գտնվող Մեյմանդարի շուկայում առևտուր իրականացնողները բողոքի ակցիա են կազմակերպել։ Հակահամաճարակային կանոնների խախտումներ հայտնաբերելու հիմքով 24 ժամով շուկայի աշխատանքը կասեցնելու պարետի որոշման դեմ։ Միրգ և բանջարեղեն վաճառող գյուղացիները նշել են, թե չեն կարող դադարեցնել աշխատանքը, քանի որ իրենց ապրանքը 24 ժամում կփչանա, որի հետևանքով կհայտնվեն անելանելի վիճակում։ Բայց Ես վաղը մի բան մտածեցի, ուրիշ տարբերակ գտա։ Եթե ես վաղ
միշտ արդեն չգիտեմ, եք խոսքի։ Ես քննածս արդեն տանեմ շուրտան։ Ձեր բարեկին ձեզ կամ մարդուս եք եկեք, հա՞։ Վաճառողներին առաջարկվել է մինչև օրվա ավարտը վաճառել եղած ապրանքը, իսկ արդեն հունիսի 3-ին 1 օրով կդադարեցվի շուկայի աշխատանքը։ Բացի այդ, նրանց առաջարկվել է ապրանքը վաճառել մեկ այլ տարածքում, որի նպատակով կհատկացվի տարածք, ինչպես նաև կձեռնարկվի բոլոր հնարավոր միջոցները ապրանքը իրացնելու ուղղությամբ։ Ազգային ժողովում շարունակվել են հերթական քարորիայի աշխատանքները։ Պատգամավորներն անցել են նախորդ օրը քննարկված նախագծերի քվեարկությանը։ Առաջին ընթերցմամբ 92 կողմ ձայնով ընդունվել է ավտոմոբիլային տրանսպորտի մասին օրենքում լրացումներ կատարելու մասին և կից նախագծի փաթեթն ու նույնաբովանդակ պետական սահմանի մասին օրենքում լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը։ Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավորներ Արթուր Դալակյանի, Արտյոմ Ծառուկյանի և Արթուր Գրիգորյանի հեղինակած այս նախագծով նախատեսվում է կանոնակարգել միջպետական ուղևորափոխադրումների ոլորտը։ Երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունվել է նաև կառավարության կողմից առաջարկած զբաղվածության մասին Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություն կատարելու մասին օրենքի նախագիծը։ Օրենքի փոփոխությունը ենթադրում է, որ անմրցունակ և խոցելի խմբերի ցանկում կընդգրկվեն ևս 3 խմբեր, որոնց կառավարությունը կկարողանա ավելի հասցեական ծրագրեր տրամադրել։ Իմ քայլը խմբակցության պատգամավոր Ռուստամ Բաքոյանի Հայաստանի Հանրապետության աշխատանքային օրենսգրքում լրացում կատարելու մասին նախագիծը ևս ընդունվել է երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ։ Այս նախագծով առաջարկվում է ազգային փոքրամասնություններին պատկանող անձանց հնարավորություն տալ տարվա մեջ 4 անգամ մասնակցել իրենց ազգային, մշակութային, պատմական օրերի միջոցառումներին և այդ 4 օրը որպես չվճարվող ձևակերպել։ Բացի այդ, աշխատողը պետք է գրավոր հիմնավորի, թե ինչ ազգային տոն է իրենց մոտ։ Այնուհետև ազգային ժողովը քննարկել է ֆիզիկական անձանց բանկային ավանների հատուցումը երաշխավորելու մասին օրենքում փոփոխություն կատարելու մասին օրենքի նախագիծը։ Հիմնական շեշտադրումը նախագծի մարդկանց եկամուտների, մարդկանց սպառման և խնայողությանն է վերաբերում։ Մենք գտնում ենք, որ այս փուլում մեր զարգացման տնային տնտեսությունները պետք է փորձեն չծախսել ավելին, քան իրենք աշխատում են, և գոյացած խնայողություններով մեր երկիրը կարող է զարգանալ։ Այսինքն, մեր երկրի զարգացման առաջնային աղբյուր տեսնում ենք երկրում գոյացող ներքին խնայողությունները։ Ինչ ունենք նախ ներկայումս, հա, ունենք 17 հատ բանկ, որտեղ որ բոլոր ավանդատունները ըստ էության երաշխավորման վերին սահման ունեն, ներկա օրենսդրության դա 5 միլիոն արտարժույթի և 10 միլիոնի դրամով կատարված ներդրում։ Ինչ է առաջարկվում, առաջարկվում է 7 միլիոն և 17 միլիոն, կնեք 16 միլիոն դրամի սահմանաչափ։ Հիմա սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ պատկերացնենք մարդ, որը որ ունի 270 միլիոն դրամի կարգի գումար, ինքը շատ հանգիստ կարող է 17 բանկում 16 միլիոն դրամ, այսպես ասած, տեղաբաշխում իրականացնել և պասիվ, այսինքն որևէ հավելյալ մոնիտորինգային գործառույթներ չիրականացնելով ստանա երաշխավորված որոշակի, այսպես ասած, գումար։ Բայց այնուհանդերձ մենք մի հատ կարևոր գաղափարախոսություն ենք մոռանում, որ ավանդը դա ևս ներդրում է։ Եվ այս առումով ավանդի երաշխավորման համակարգերը, պարոն Երեցյան, որ խոսում եք, ասում եք, հիմնականում նրա նպատակը փոքր ավանդատուի շահերի պաշտպանությունն է։ Հիմա եթե մենք գտնում ենք, որ 17-16 միլիոն դրամ ունեցող սուբյեկտը Հայաստանի Հանրապետություն, դա փոքր ավանդատու կարող է դիտարկվել, և իմ ասած դեպքում ըստ էության օգտվի այս հնարավորությունը, օքեյ, ուրեմն մենք համակարծիկ կլինենք այդ մոտեցման մասին, բայց դրա մասին մենք առնվազն ստեղից պետք է խոսանք։ Ցավոք ժամանակը շատ քիչ է, բայց ասելիքը շատ շատ է, ու ընդհանրապես, եթե մենք քննարկում ենք, իսկ հնարավոր է, որ մենք ամեն տարի բերենք այս ՇՄ-ը փոփոխենք։ Չէ՞ որ ինքը տեխնիկական հարց է, ինքը կախված է, օրինակ, մենք ի՞նչ ավանդատուների ծածկույթ ենք ուզում, ավանդների ո՞ր տեսակի ծածկույթն ենք ուզում, և արդյոք ուզում ենք, օրինակ, արտարժույթով ավանդները ծածկվեն, թե չէ։ Հետևաբար ժամանակն է, որ մենք քննարկենք նման ինստիտուցիոնալ հարաբերությունը ոչ թե ազգային ժողովի մի քաղաքական կուսակցության կամ ներկայացի կամ պատգամավորի միջոցով փոփոխություն, այլ կոմպլեքս լուծումների դաշտ։ Հակառակ դեպքում մենք էսի ծուղակ ենք, մենք միշտ կարող ենք այս մոտեցումով խաթարումներ աչքը շինելու տեղը նաև ունքը հանենք, որտեղ ես ձեզ թվեր հնչեցրեցի, մեծ հաշվով 270 միլիոն ունեցող սուբյեկտը կարող էր գնալ ձեռնարկական ռիսկերի դիմեր և նաև որոշակի նպաստեր ներդրումային գործունեության շնորհակալ։ Այս օրենքը որևէ կապ չունի ներդրման հետ։ Ամենաանլուրջ մոտեցումն է, եթե մենք սա կապում ենք ներդրման հետ։ Սա հնարավորություն է, սա պարտադրանք չի։
Սա տարսը մարդուրաս, որ 10 միլիոն ունեիր, դրել ես բանկը, 6 միլիոն պահել ես բարձի տակ, այդ 6-ն էլ վեր դիր, մենք երաշխավորում ենք դրա ապահովություն։ Սրա մասին է խոսքը։ Սա չի ասում, հանգարց, որ փողը չբերես, չդնես, ակաժներիդ կկտրեն։ Դες բան չկա։ Դու ազատ ես կարող ես բիզնեսի մեջ դնել, կարող ես տունը դնել, կարող ես տանել շվեյցարական բանկում դնել, բայց օրինքի հերինակը պետության նկատմամբ վստահությունը մեծացրելը։ Ասպես ցիելի քաղաքացիներ, պետությունը քո գումարի համար պատասխանատվություն է կրելու, կառավարությունը, կենտրոնական բանկը երաշխավորում են քո գումարը, այսինքն վստահելիության բարձր մակարդակը դա ապահովում։ Եվ եթե պարոն Մելքումյանը նշեց 41%-ը, այնիշ եվրոպական երկրների 60-70%-ն ապահովածում, իհարկե մենք պետք է բարձրանանք մինչև հասնենք այդ 60-70%-ը։ Ազգային ժողովը երկրորդ ընթերցմամբ քննարկել է ոստիկանությունում բարեփոխումներ իրականացնելու նախագիծը։ Այն առաջին ընթերցմամբ ընդունվել էր հենց այս քարորիայի ընթացքում, այնուհետև պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի առաջարկությամբ որոշում է կայացվել երկրորդ ընթերցումը կազմակերպել հատուկ ընթացակարգով 24 ժամյա ռեժիմով։ Արտահայտության նախարարի տեղակալ Քրիստինե Գրիգորյանը ներկայացրել է այն առաջարկությունները, որոնք ստացել են խորհրդարանական խմբակցություններից։ Շատ կարևոր մի հարց, ինչի համար այսքան հրատապ, ինչով է պայմանավորված հրատապությունը, մենք երեք փորձեցինք հասկանալ, ցավոք մենք պատասխանը չստացանք։ Շատ լավ, պարոն Աբովյան, շնորհակալություն հարցի համար, անդրադառնանք հրատապությանը։ Հրատապությունը նախ արձանագրված է կառավարության կողմից ապրիլի 23-ին հաստատված ռազմավարությամբ, որով նախատեսել ենք առաջին եռամսյա 21 թվականի գործարկում, բարեկային ծառայության գործարկում Երևանում։ Հիմա մենք մեր գործողությունները պլանավորելիս պիտի հետ հաշվարկանենք, այսինքն որքան ժամանակ է վերցնում կրթական պրոցեսը, որքան ժամանակ է վերցնելու ընդունելությունը, որքան ժամանակ է անհրաժեշտ լինելու տեխնիկական միջոցները, սարքավորումները ձեռք բերելու համար, ուստի այստեղից է գալիս այս պլանավորումը։ Եթե մենք ուզում ենք, իսկ մենք ուզում ենք, մենք պատրաստ ենք, որ ունենանք հնարավորինս հունիսին տանք հայտարարություն ընդունելության, գործեր ընդունենք, 770-նի կարգի անձանց գործեր ենք ընդունելու, ուսումնասիրելու, քննություններն ենք կազմակերպելու, այնուհետև 5 ամսվա կրթության ցիկլ ենք կազմակերպելու, մենք չենք կարող ուղղակիորեն 21 թվականի հունվարից ուժի մեջ դնել։ Հրատապությունը նաև թերևս քաղաքական առումով պայմանավորված է նրան, որ ինչու ոչ օր առաջ շուտ սկսել բարեփոխումները, դրա կամքը կա, անհրաժեշտ պահանջ պայմանները կան։ Ոստիկանության ոլորտի բարեփոխումների մասին տարիների վեր խոսվել է, եւ տարբեր կառավարությունների, նաեւ այս կառավարությունը, մեր կառավարությունը քննադատել են նաեւ այդ թվում ձեր ֆրակցիայի ներկայացուցիչները, ինչու են ուշանում ռեֆորմները։ Հիմա մենք բերել ենք, դուք ասում եք, ինչի է հրատապ, որովհետև պլանավորել ենք, բերել ենք, հիմա հրատապության այսպես գնահատողական դաշտ ենք մտնում, մենք կարծում ենք, այո, հա, 24 ժամվա հրատապությունը պայմանավորված էր, մենք ունեինք նման գործիք և օգտագործեցինք հրատապության համար։ Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանն այսօր հյուրընկալել է Արցախի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Արթուր Թովմասյանին։ Նախագահ Սարգսյանը ևս մեկ անգամ շնորհավորել է Արցախի խորհրդարանի նոր ընտիր նախագահին և պատգամավորներին, նշելով, որ ընտրությունները հերթական անգամ ապացուցեցին, որ Արցախը որպես ժողովրդավարական պետություն կայացել է։ Արցախը ևս մեկ անգամ ապացուցեց, որ երկիր է, որտեղ մարդիկ պետականորեն են մտածում և գործում, ընդգծել է նախագահը և Արցախի Հանրապետության ազգային ժողովի նախագահին մաղթել հետագա հաջողություններ ի նպաստ Արցախի Հանրապետության զարգացման։ Արցախի ազգային ժողովի նախագահ Արթուր Թովմասյանը շնորհակալություն հայտնելով ընդունելության համար հավաստիացրել է, որ շարունակելու է Արցախի և Հայաստանի միջխորհրդարանական կապերը զարգացնելուն, համագործակցությունն առավել արդյունավետ դարձնելուն ուղղված քայլերը։ Խոսելով Արցախի զարգացման հեռանկարների մասին, նախագահ Սարգսյանը կարևորել է առաջնային խնդիրների հստակ ձևակերպումը։ Նա հատկապես շեշտել է ժողովրդագրական խնդիրը, կարևորել հստակ ծրագրերի միջոցով մարդկանց աջակցելու խրախուսել, հաստատվելով Արցախում։ Նա նշել է, որ դա հսկայական ներդրում կարող է լինել ինչպես Արցախի, այնպես էլ Հայաստանի տնտեսության մեջ, ինչպես նաև պարենային անվտանգության առումով։ Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը նախաձեռնել էր առցանց դասախոսությունների շարք, որի նպատակն է ստեղծված իրավիճակում հեռավար ուսուցման մեթոդի կիրառմամբ ուսուցման շարունակականություն ապահովել ուսանողների համար։ Դասախոսություն դասաժամերն ավելի հագեցած դարձնելու, ինչպես նաև ուսանողների կրթական ու գիտահետազոտական հմտություններն ու հետաքրքրությունները խթանելու նպատակով Արմեն Սարգսյանը նաև մրցույթի ձևով տնային հանձնարարություններ էր տվել, մասնավորապես Երևանի Պետական համալսարանի մաթեմատիկայի և մեխանիկայի, ֆիզիկայի, ինֆորմատիկայի
և կիրառական մաթեմատիկայի, ինչպես նաև արևելագիտության ֆակուլտետների ուսանողներին, առաջարկելով աշխատանքներ գրել տարբեր թեմաներով։ Նախագահ Սարգսյանի առաջարկին արձագանքել են ոչ միայն ԵՊՀ-ի, այլև Հանրապետության մի շարք այլ բուհերի և արտերկրի համալսարանների ուսանողներ։ Նախագահի աշխատակազմ ներկայացված ավելի քան 50 աշխատանքները 3 հիմնական թեմաներով են. Մերձավոր արևելքի դերն ու նշանակությունը ժամանակակից աշխարհում, վարակների մաթեմատիկական մոդելավորումը և համավարակի պայմաններում բուժաշխատողների անվտանգության բարձրացման մեխանիզմները։ Մաթեմատիկական մոդելավորման և բժշկության ոլորտներում աշխատանքներ են ներկայացվել ինչպես անհատ ուսանողների, այնպես էլ խմբերի կողմից։ Նշված ոլորտներից ընտրվել են 4-ական, իսկ արևելագիտության ոլորտից 3 աշխատանք։ Ուսանողական աշխատանքներն ամփոփվել են Հանրապետության նախագահի աշխատակազմում ստեղծված հանձնախմբի կողմից։ Ընտրված աշխատանքների հեղինակները հյուրընկալվել էին նախագահական նստավայրում։ Շնորհավորելով հաղթողներին և շնորհակալություն հայտնելով իր առաջարկն ընդունելու և հետաքրքիր ուսումնասիրություններ ներկայացնելու համար, նախագահ Սարգսյանը նրանց է հանձնել նախատեսված մրցանակները, գրքեր և համակարգչային տեխնիկա։ Նախագահը հետաքրքրվել է ուսանողների հետագա ծրագրերով ու անելիքներով, հաջողություններ մաղթել նրանց, հորդորելով շարունակել ներկայացված թեմաների վերաբերյալ ուսումնասիրություններն ու ձեռքբերումների մասին պարբերաբար տեղեկացնել իրեն։ Նա նաև պատրաստակամություն է հայտնել անհրաժեշտության դեպքում աջակցել երիտասարդներին։ Ուսանողներն էլ իրենց հերթին շնորհակալություն են հայտնել նախագահ Սարգսյանին, նշելով, որ նման նախաձեռնություններն ու նախագահի կողմից մրցանակի արժանանալը ոգևորիչ են և խթան ձգտելու նոր հաջողությունների։ Հիմա շատ կարևոր է գիտության ոլորտը միշտ զարգացնել, առաջ տանել, ինչ որ կապված է մեր թիմի կատարած աշխատանքի հետ։ Հուսով եմ այս արտակարգ իրավիճակից մի փոքր դուրս գալու դեպքում, մի փոքր թեթևանալու դեպքում կփորձենք միավորվել և ինչ որ գրված էր թղթի վրա իրականության բերել։ Մերը 10 հոգանոց թիմ էր և աշխատում էինք մոդելավորել կորոնավիրուսի տարածումը օգտագործելով իրական տվյալներ Հայաստանի բնակչության և Հայաստանի շենքերի տվյալների իմանալով և փորձելով մոդելավորել իրականին մոտ դեպքեր, այդքանով իմանալով, օրինակ 100 օր հետո ինչպես կտարածվեր կորոնավիրուսը, քանի հիվանդ կլիներ։ Վերջնական տարբերակին այս ներկայացնում էր webgeek, որտեղ հնարավոր էր փորձարկել ավելի փոքր տվյալների վրա սիմուլյացիան և ներկայացնում նաև իրենց հոդված, որտեղ նկարագրում ենք, թե ինչպես ենք մոտեցել հարցին։ Մեր ընդհանուր կոդերը հնարավոր է գտնել, բաց դրված են և գիտնականները կարող են օգտագործել ապագայում ուրիշ վիրուսների համար, քանի որ այն հնարավոր է փոխել պարամետրերով ստանալ ուրիշ վիրուսի զարգացման մոդելը, հա։ Սկսել եմ իմ առաջադրանքը կատարել այն բանից, որ վերցել եմ ամենադասական վիրուսների տարածման մոդելները, որոնք իրենցից ներկայացում են տարբեր դիֆերենցիալ համահավասարումների մի խումբ, և փորձել եմ այդ դինամիկական համակարգը ներկայացնել տարբեր գրաֆների և տարբեր գրաֆների տեսքով, ինչպես նաև փորձել եմ անալիզ անել և ցույց տալ, թե ինչպես այդ մոդելները ցույց կնան, ինչպես է վիրուսը տարածվում Հայաստանում։ Սկսել եմ ամենապարզ մոդելից, այնուհետև բարձրացել եմ մոդելները ներառելով սոցիալ հեռավորություն, նաև ներառելով տարբեր ինկուբացիոն պերիոդներ վիրուսի, և փորձել եմ օգտագործել այդ մոդելները Հայաստանի համար։ Նորգեղիի ասֆալտի գործարանն է ժամում 110 տոննա ասֆալտ են արտադրում։ Տարիներ առաջ, եթե արտադրողականության այդ ծավալը բավարարում էր, ապա այսօր և պահանջարկն է մեծացել և որակի նկատմամբ վերահսկողությունը։ Հնի կողքին գերմանական տեխնոլոգիայով նոր գործարան են հիմնել։ Այս գործարանը հնարավորություն ունի 5 տարբեր շեբերներով հավաքի։ Մնացած գործարանները 3, մաքսիմում 4։ Կարող են արտադրել ժամում 250 տոննա ասֆալտ, որակյալ արտադրանք ստանալու համար անցած տարեվերջին մոտ 2 միլիոն դոլար են ներդրել։ Վստահ են, ռիսկն արդարացված է նաև տնտեսական այս բարդ փուլում։ Հավատում ենք, որ ելնելու է գործ, այդքան կիլոմետրներ կատարվելու է, զգում ենք, որ կան հրաժեշտություն։ Աշտադրական ծավալները հզորացնելու ուղերձը տնտեսվարողները կառավարությունից են ստացել։ 2020-ի համար կապիտալ շինարարության ոլորտում միայն ճանապարհաշինարարության համար 500 կիլոմետրանոց նշաձող է դրվել։ Սրան էլ գումարվում են գործադիրի երկարաժամկետ ծրագրերը։ Գոնե 70%-ով մինչև 2024 թվականը նախատեսում ենք, որ Հայաստանի Հանրապետությունում մենք կունենանք
բարեկարգ ճանապարհներ։ Կապիտալ ճանապարհաշինարարության համար հատկացվել է 22 միլիարդ դրամ, եւս 10 միլիարդը սուբվենցիոն ծրագրերի համար է, որտեղ քիչ չէ նաեւ ճանապարհների նորոգման ու հիմնանորոգման մասնաճաշինը։ Կորոնավիրուսային իրավիճակը, չնայած նրան, որ խանգարում է, դժվար է դարձնում մեր աշխատանքը, բայց քանի որ մեր կամքը ու ցանկությունը շատ ավելին է, մենք այդ խոչընդոտները կհաղթահարենք։ Որակյալ ասֆալտ ունենալու խնդիրը հաղթահարելուն կոգնի նաև Արամուսի նոր գործարանը։ Այստեղ էլ նախապատվությունը տվել են շվեցարական տեխնոլոգիային։ Պատրաստ են արտադրել ժամում 240 տոննա։ Որակական չափանիշները պահանջում են նոր ներդրումներ, նոր որակի ապահովում, որոնք հնարավոր չեն հին ասֆալտ գործարաններով ապահովել։ Ասֆալտ գործարանի համար ներդրումը 1.5 միլիոն եվրո է կազմել, ունեն մոտ 50 աշխատակից, բայց արտադրությունը հիմնականում ավտոմատացված է։ Վերահսկողական համակարգում մարդկային գործոնը բացառված։ Ինքը տակացնում է յուղով, ոչ անմիջապես կրակի միջոցով, որը կարող է բերել բիտումի որակային չափանիշների ընկնման։ Մոտ 1.3 միլիոն եվրո էլ ներդրել են ֆիննական քարջարդիչ սարք գնելու համար։ Արտադրողականությունը բարձր է, ժամում մոտ 300 տոննա։ Առանձնացված հանգստի գոտիներ, խաղահրապարակներ եւ հնարավոր ամեն ինչ էկոտուրիզմը Հայաստանի հյուսիսում զարգացնելու համար։ Արփիլիջ ազգային պարկի վարչական տարածքում իրականացվելու են կառուցապատման աշխատանքներ։ Պարկի տարածքում բուսական ու կենդանական աշխարհն իր հերթին կնպաստի Արփիլիջում զբոսաշրջության խթանմանը։ Շատ հարմար տարածք է թռչնադիտարկման համար, հետևի կղզում բնակություն են հաստատում երկու տեսակի հավալուսները, կանգրափետուր հավալուսն, որը կրանցված է կարմիր կրկում, և վարտագույն հավալուսն։ Բնադարավայրը կարմիր պատերի համար, հայկական որորների համար, ընդհանրապես ազգային պարկի տարածքում կան կրանցված 198 տեսակի թռչուններ, որոնցից 93-ը հաշվարված են կարմիր կրկում, իսկ մոտ 40 տեսակը միջազգային կարմիր կրկում։ Լճում չրի պակաս կար, դա վտանգավոր է նաև տարածքում առկա թռչունների համար, նշում են պատասխանատուները։ Լճում ջուրը շատ քիչ էր թռչունների համար, այդքան էլ բարենպաստ պայմաններ չէր, մանավանդ կղզում բնադարող թռչունների համար, քանի որ գիշադիշները կարող էին մուտք գործել կղզի ու անհանգստություններ իրենց համար։ Բարեբախտաբար վերջին ամիսների ընթացքում տեղումները շատացան, ջուրը լցվեց ու այս պահին կոնե վտանգ չի սպառնում մեր թռչուններին։ Լճում ջրի մակարդակի բարձրացմանը զուգահեռ մեծանում է նաև կենդանատեսակների ավելացման հետ կապված հույսերը, նշում է Արփիլիջ ազգային պարկի տնօրեն Նուշեք Մուրադյանը։ Այսօրվա դրությամբ մոտավորապես 38 միլիոն խորանարդ ջուր կա, ի ուրախություն մեր երկրի, մեր մարզի, մեր պարկին, որ սպասվածից, որտեղ ծմերվա ընթացքում տեղումները քիչ էին, բայց Կարնան շրջանում բավականին տեղումներ եղավ եւ սպասվածից, մեր սպասվածից ավելին եղավ, եւ հիմա էլ հույս ունենք, քանի որ դեր մեր լիճը սնուցող գետակները, այսինքն Սարարում դեռ ձյուն կա, և լիճը սնուցող գետակները աշխույժ են, ջրի ծավալ բավականին է, հույս ունենք, որ 10 միլիոնից մի փոքր ավել էլի ավելանալու է ջրի ծավալը։ Ազգային պարկի տարածքը հսկվում է տեսախցիկներով, նպատակը որսագողությունը կանխելն է, բացի դրանից մշտապես թռչնադիտարկում է կատարվում, ասում է Արփիլիջ ազգային պարկի օպերատիվ խմբի ղեկավար Հայկ Ստեփանյանը։ Կոնկրետ կղզում այս պահին ծվադրում են կատարում հայկական որորները և վայրի պատերը, ինչպես նաև ունենք պելիկաններ, որոնք նույնպես ծվադրման պրոցեսի մեջ են այս պահին։ Մասնագետները փաստում են արգելոցի տարածքում նոր թռչնատեսակներ են հայտնվել։ Եզրահանգմանը եկել են նախորդ տարվա թռչնադիտարկումների արդյունքները այս տարվա հետ համեմատելով։ Հրաչ Սահակյան, Արթուր Մարկարյան, այսօր։ Հունիսի 4-ին Հայաստանի հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը կքննարկի Գազպրոմ Արմենիա և Տրանսգազի հայտը ռուսական գազի սակագնի փոփոխության վերաբերյալ։ Հայաստանի փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը, պատասխանելով հայկական ժամանակ օրաթերթի հարցին, այս առնչությամբ ընդգծել է, որ Հայաստանի կառավարությունը իր դիրքորոշումը կհայտնի հանձնաժողովի կողմից, սակագնի հետ կապված քննարկումներն ավարտելուց հետո։ Հիշեցնենք, որ վերջերս Եվրասիական տնտեսական միության տեսակապային գագաթաժողովին Հայաստանն ու Բելարուսը ընդգծեցին Եվրասիական միության տարածքում դեպի միասնական գազային սակագին շարժվելու անհրաժեշտության հարցը։ Ռուսական կողմը, սակայն, արձագանքեց բացասաբար, ըստ նախագահ Պուտինի, Եվրասիական միության տարածքում գազի նույն գները հնարավոր չէ ինտեգրացման
այս մակարդակում, այլ հնարավոր է, կարծում է Պուտինը, միասնական շուկայում, միասնական բյուջեյով և միասնական հարկային համակարգով։ Անդրադառնալով այս խնդրին, փոխվարչապետ Գրիգորյանը վստահություն հայտնեց, որ միասնական մատակարարման և տարածման սակագնի սահմանման հարցի քննարկումները շարունակվելու են և կստանան լուծումներ, իսկ մինչ այդ սահմանին գազի գնի շուրջ քննարկումները կշարունակվեն միջկառավարական մակարդակով։ Վերլուծաբան Նատալիա Կոնարզևսկայի կարծիքով գազի սակագների շուրջ բանավեճը նորություն չէ, սակայն սերտորեն կապված է Ռուսաստանի քաղաքական շահերի հետ։ Նախագահ Պուտինի նպատակը մշտապես եղել է ավելի խոր ինտեգրացումը հետխորհրդային տարածքում, և այժմ նա շարունակում է իրականացնել դա։ Իր հերթին քաղաքական վերլուծաբան Էմիլ Սանամյանը ընդգծում է, էներգակիրների հարցում անհամաձայնություններն արտահանող և ներկրող երկրների միջև մշտական են։ Նա մատնանշում է այսօր համաշխարհային էներգետիկ շուկայում գների նվազեցման գործոնը, որն էլ այս անգամ հիմք է տալիս ներկրող կողմին խոսել գների հնարավոր նվազեցման մասին, որը կարող է ապահովել միասնական սակագինը Ռուսաստանի հետ։ Ներկրող երկրները մշտապես ձգտում են դրան։ Այս դեպքում գործունենք Հայաստանի ու Բելարուսի համագործակցության հետ, որոնք միասնաբար բարձրաձայնում են այս խնդրի մասին, փորձելով համոզել Պուտինին կրկին անդրադառնալ այս հարցին։ Վերջաբանը չի բացառում եւս գազի գնի ձևավորման հարցում քաղաքական բաղադրիչ է, հիշեցնելով, որ 2014-17 թվականներին Ռուսաստանը զգալիորեն բարձրացրեց գազի գները Հայաստանի համար, որն ըստ նրա պայմանավորված էր Եվրամիության հետ Երևանի առևտրային պայմանագրի շուրջ բանակցություններով։ Այսօր էլ ականատես ենք Հայաստանի ու Ռուսաստանի առաջնորդների միջև որոշակի սառը հարաբերությունների, որը դժվարացնում է Ռուսաստանի առաջնորդի հետ համաձայնության գալու հնարավորությունը և արտացոլվում գազի գնի համար բանակցություններում։ Նատալիա Կոնարզևսկայան համակարծիք է Ռուսաստանի և Հայաստանի այսօրվա հարաբերություններում առկա է լարվածություն, որն անդրադառնում է գազի սակագնի հարցում։ Մոսկվայի Փաշինյանի վարչակազմի միջև առկա են բազմաթիվ անհամաձայնություններ ներառյալ նախկին նախագահներ Քոչարյանի և Սարգսյանի նկատմամբ դատավարությունները, ինչպես նաև հետաքննությունները Հայաստանում գործող ռուսական ընկերությունների դեմ։ Այս բոլոր գործոնները զգալիորեն նվազեցնում են Հայաստանի հնարավորությունը գազի գնի իջեցման հարցում։ Նա չբացառեց այս առումով գազի սակագնի բարձրացման հնարավորությունը, հաշվի առնելով Գազպրոմ Արմենիա և Տրանսգազի հայտը։ Էմիլ Սանամյանը երթին ընդգծում է, Հայաստանի շուկան փոքր է, ուստի այստեղ գործող ռուսական ընկերությունները, ներառյալ Գազպրոմը, չունեն մեծ շահեր և այստեղ են գործում ռուսական իշխանությունների առջև ստանձնած պարտավորություններից ելնելով։ Հայ-ռուսական քաղաքական լարվածության պարագայում Մոսկվան կորցնում է ընկերություններին այս առումով խրախուսելու որևէ շահագրգռվածություն, գտնում վերլուծաբանը։ Ամերիկայում շարունակվում են անցած տասնամյակների ընթացքում նախադեպը չունեցած ծավալով բողոքի ցույցեր։ Ցույցերը, որոնք տարածվել են Սիատլից մինչև մայրաքաղաք Վաշինգտոն, վերածվել են անհանգստությունների ալիքի, որոնց ժամանակ տեղ են գտնում բռնություններ և գրանցվում բախումներ։ Երկրի 12 նահանգապետեր հրավիրել են ազգային պահակազորի ջոկատներ կասեցնելու համար բռնությունները կարգ ու կանոնը վերականգնելու համար։ Այս ամենը սկսվեց, երբ սևամորթ մի ամերիկացի Ջորջ Ֆլոյդը մահացավ ոստիկանների կողմից ձերբակալվելուց հետո։ Մինեապոլիս քաղաքի ոստիկան Դերեկ Չովինը, որը Ֆլոյդին գետնին պառկած էր պահում իր ծնկի ուժով, այժմ մեղադրվում է երրորդ կարգի իսպանության մեջ։ Սակայն ցուցարարները պահանջում են ավելի խիստ մեղադրանք, ինչպես նաև պահանջում, որ դատարանի առջև կանգնեն նաև մյուս այն երեք ոստիկանները, որոնք այդ պահին եղել են այնտեղ։ Սա արդեն շատ երկար է շարունակվում և մենք ուզում ենք տեսնել փոփոխություն, ասում են ցուցարարները։ Անցած 5-7 օրվանից երկրի 22 քաղաքներում ոստիկանության կողմից ավելի քան 1700 ցուցարար է ձերբակալվել բռնությունների իրականացելու պահին։ Մինչ այժմ հրկիզվել են տասնյակ բիզնեսներ, մարմնական վնասվածներ են ստացել ոստիկաններ, զոհվել մի քանի ցուցարարներ։ Բողոքի այս ալիքը տարածվել է նաև ԱՄՆ-ից դուրս։ Հարյուրավոր ցուցարարներ են իրենց բողոքի ձայնը բարձրացրել Լոնդոնում։ Մասնակիցները ասում են, թե հարյուրավոր տարիներ են սևամորթները ենթարկվել անարգանքի, և դա դեռ շարունակվում է և ավելի վատ թերանում։ Մենք չենք դադարեցնելու մեր պայքարը, քանի դեռ ոչինչ չի արվել այս ուղղությամբ, ասում են նրանք։ Նախագահ Դոնալդ Թրամփը, խոսելով ցուցարարների նկատմամբ իր աջակցության մասին, ասել է նաև, թե չի հանդուրժելու անկարգություններն ու վանդալիզմը։ Ջորջ Ֆլոյդի հիշատակը անարգում են խռովարարները, թալանով զբաղվողները և անարխիստները։ Բռնություններն ու վանդալիզմը ղեկավարում են Անտիֆան և ձախակողմյան մի շարք այլ խմբավորումներ, ասել է Թրամփը։ Այսօր որոշ շրջանակներ կարծում են, թե ԱՄՆ-ում անհանգստության այս ալիքը հրահրում է Ռուսաստանը։ Բարակ Օբամայի վարչակազմում ազգային անվտանգության հարցերով նախկին խորհրդական Սյուզան Ռայսի այս հայտարարությանի պատասխան Ռուսաստանի նախագահական խոսնակ Դմիտրի Պեսկովը պատասխանել է, ասելով, թե այդ մեղադրանքները սխալ են և ոչ ճիշտ։
Սկսված անհանգստություններ առաջ են բերում նաև առողջապահության հետ կապված անհանգստություններ։ Չէ՞ որ նման բազմությամբ հավաքները կարող են լավելի մեծացնել կորոնավիրուսի տարածման արագությունը, երբ ԱՄՆ-ում այս հիվանդությունից մահացությունների թիվը անցել է 106,000-ը։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության արտաքին ծառայության ստորաբաժանումների արտակարգ ռեժիմով ծառայությունը շարունակվում է Հանրապետության ողջ տարածքում։ Դրան զուգահեռ տարբեր վարչական շրջաններում իրականացվում են հատուկ միջոցառումներ, ապահովելով պարետի որոշումների պահանջների կատարման նկատմամբ արդյունավետ հսկողություն։ Ընդհանուր առմամբ արտակարգ դրության իրավական ռեժիմի կանոնները խախտելու փաստերով մինչ օրս կազմվել է 19,811 արձանագրություն, իսկ հունիսի 1-ին իրականացված արտակարգ ռեժիմ ով ծառայության ընթացքում հայտնաբերվել է իրավախախտման 1011 դեպք։ Բոլոր օրինախախտումների փաստերով կազմվել են համապատասխան արձանագրություններ։ Այսօր վաղ առավոտից արտակարգ ռեժիմով ծառայության շրջանակներում ուժեղացված ստուգայցեր են իրականացվում մայրաքաղաքի Շենգավիթ վարչական շրջանում։ Ուժեղացված ռեժիմով ծառայության շրջանակներում Հանրապետության ողջ տարածքում տեղակայվել են հսկի ճանցակետեր։ Մայրաքաղաքում տեղակայված ճանցակետերը ըստ անհրաժեշտության օրվա տարբեր ժամերի փոփոխվում են և տեղակայվում վարչական շրջանների տարբեր հատվածներում։ Բացի այդ, ոստիկանության կարգախմբերը համագործակցելով տեղչական մարմինների հետ ստուգայցերի միջոցով արդյունավետ հսկողություն են իրականացնում բակերում, ինքնամեկուսացման ու մեկուսացման վայրերում, հոգեհանգստի և հուղարկավորության արարողությունների ընթացքում, առևտրի և հասարակական սննդի բնագավառում գործունեություն ծավալող օբյեկտներում։ Հարգելի քաղաքացիներ, ոստիկանության արտակարգ ռեժիմով ծառայությունը շարունակվում է, պահպանեք արտակարգ դրության իրավական ռեժիմի կանոնները։ Մայիսի 25-ին և 27-ին ճամբարակի ոստիկանները ապօրինի ծառահատման երկու դեպք բացահայտեցին։ Մայիսի 25-ին ժամը 19-ի սահմաններում բնապահպանական ոլորտի իրավախախտումներ հայտնաբերելու և կանխարգելելու նպատակով ճամբարակի պարեկայինները Թթուջուր գյուղի սկզբնամասի անշարժ պահակետում ստուգել են նույն գյուղի 25-ամյամի բնակչի փայտանյութով բեռնված ուազմակնիշի մեքենան։ Վարորդը վարլապայտի օրինականությունը վկայող համապատասխան փաստաթուղթ չի ներկայացրել։ Մեքենան ապօրինի բեռով անդերս տեղափոխվել է ոստիկանության ճամբարակի բաժնի հատուկ պահպանվող տարածք։ Երկու օր անց նույն պահակետում ժամը 3:40-ին պարեկայինները ստուգեցին Իջևանի 30-ամյամի բնակչի փայտանյութով բեռնված ԶԻԼ 130 մակնիշի մեքենան։ Բեռնատարի վարորդը նախորդի պես վարլապայտի օրինականությունը վկայող համապատասխան փաստաթուղթ չի ներկայացրել։ Մոտ 9 խորանարդ մետր փայտանյութով բեռնատարը տեղափոխվել է ոստիկանության ճամբարակի բաժնի հատուկ պահպանվող տարածք հետագա ստուգումների համար։ Հանգամանքները պարզվում են, դեպքերի արդիվ նախապատրաստվում են նյութեր։ Հետախուզում 2020 ամենամյա օպերատիվ կանխարգելիչ միջոցառման շրջանակներում ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախուզության և նոր Նորքի բաժինների ծառայողների համատեղ ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների և անցկացված բացատրական աշխատանքների շնորհիվ հունիսի 1-ին ժամը 17:15-ին նոր Նորքի բաժինը կամավոր ներկայացել Երևանում բնակվող 34-ամյա տղամարդ, որը ապրիլի 20-ից հետախուզվում էր սպանության մեղադրանքով խափանման միջոցը կալանք։ Հիշեցնենք, որ ապրիլի 15-ի երեկոյան թիվ 1 համալսարանական հիվանդանոց էր տեղափոխվել տղամարդու դի հրազենային վնասվածքներով։ Սպանվածը 39 տարեկան էր Երևանի բնակիչ։ Նրան բուժհաստատություն էին տեղափոխել Նոր Նորքի Բակունցի փողոցից։ Դեպքի վայրային մեկնել ոստիկանության Երևան քաղաքի վարչության Նոր Նորքի բաժնի տարածքային նախաքննական մարմնի և իրավապահ այլ կառույցների ծառայողներ, որոնք Բակունցի փողոցի թիվ 12 շենքի դիմաց հայտնաբերել էին սպանված տղամարդու Lexus-ը վիճակում։ Մեքենայի վրա կրակացի հետքեր կային։ Lexus-ից մոտ 300 մետր հեռու հայտնաբերվել էին 7.62 մմ տրամաչափի կրակված 3 պարկուճ։ Պարզվել էր, որ Lexus-ի վարորդի ուղղությամբ կրակոցներն արձակվել էին Բակունցի 1 հասցեի մոտ։ Հրազենային վնասվածքներ ստացած տղամարդը կարողացել էր ընդամենը 300 մետր վարել մեքենան, ինչից հետո Lexus-ը բախվել էր կայանված մի մեքենայի ու կանգնել։ Մարդիկ օգնության էին հասել ահազանգել 103, բայց 39-ամյա տղամարդու ստացած վնասվածքները կյանքի հետ անհամատեղելի էին։ Դեպքի արդիվ հարուցվել էր քրեական գործ, որի շրջանակներում ոստիկանության Երևան քաղաքի վարչության ու Նոր Նորքի բաժնի քրեական հետախույզները համագործակցելով տարածքային քնչական բաժնի ծառայողների հետ ձեռնարկել էին օպերատիվ հետախուզական համալիր միջոցառումներ, զուգահեռ կատարվել էին նաև քնչական գործողություններ։ Համատեղ աշխատանքի շնորհիվ իրավապահները պարզել էին հրազենի գործադրմամբ սպանությունը կատարելու մեջ կասկածվող անձի ինքնությունը։ Երևանի բնակիչ 34-ամյա տղամարդու նկատմամբ
ժամանակ հայտարարվել էր հետախուզում, որի շրջանակներում էլ ոստիկանության ծառայողները ձեռնարկել էին օպերատիվ հետախուզական միջոցառումներ ու բացատրական աշխատանքներ, ինչն արդյունք տվեց հունիսի 1-ին։ 34-ամյա տղամարդը ոստիկանությունից ներկայացվել է տարածքային քնչական բաժին։ Հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Հունիսի 1-ին կեսգիշերն անց ոստիկանության Արթեկի բաժնում Աղաքարյան փողոցի մի բնակիչ հաղորդում տվեց, որ ժամեր առաջ օգտվելով իրենց տնից բացակայելու հանգամանքից կոտրել են ննջասենյակի պատուհանը, պահարանից գողացել 10 միլիոն դրամ և 3 միլիոն դրամի ոսկյա զարդեր։ Օպերատիվ խումբը մեկնեց դեպքի վայր, իրավապահներն արձանագրեցին, որտեղից է կատարվել գողությունը, կազմեցին համապատասխան արձանագրություններ։ Դեպքի արդիվ հարուցվեց քրեական գործ։ Բացահայտման ուղղությամբ ձեռնարկվեցին անհետաձգելի միջոցառումներ։ Ոստիկանների արագ և օպերատիվ աշխատանքի շնորհիվ հաղորդումից ժամեր անց կասկածյալը հայտնաբերվեց։ Ստացված տեղեկություններն իրացնելով, ոստիկանները նույն օրը ժամը 5-ի սահմաններում Արթիկ քաղաքի Գրիգոր Զոհրապի փողոցից Օփեր Մակնիշի իր մեքենայով հանդերձ ոստիկանության Արթիկի բաժին բերման ենթարկեցին Վանաձորի 27-ամյա մի բնակչի։ Նա տվել է խոստովանական բացատրություն։ Կասկածվողի անձնական խուզարկությամբ նաև նրա մեքենայից ոստիկանները հայտնաբերեն ոչ միայն գողոնը, այլև Մակարով տիպի ատրճանակ լիցքավորված 8 փամփուշտով։ Նշանակվել են փորձաքննություններ, հանգամանքները պարզվում են, հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։